Մեզ համար մշտ առ այսօր եւ կարծում եմ դեռ երկար ժամանակ մեզանում մնալու է անպատասխան հարցը, ինչու իրենց սկզբունքների եւ իրենց գաղափարների համար պայքարող մարդիկ պիտի զոհվեին։ Մնալու է նաև մեղավորներին, իրական մեղավորներին պատասխանատվության ենթարկելու հարցը։ Գիտեք, շատ հեշտ է այս օրերին հատկապես հոկտեմբերի 27 կլինի, մարտի 1-27 կլինի գալ, գլուխ խոնարել, հիշատակի, հարգանքի խոսքեր ասել, եւս մեկ անգամ ցավակցել հարազատներին, բայց մենք պիտի հասկանանք, քանի դեռ մեր երկրում լուծված չեն գերագույն խնդիրները, լուծված թե ժողովրդավարության, մարդու իրավունքի, խոսքի ազատության, խղճի եւ իր համոզմունքները ազատ արտահայտելու իրավունքը, մենք մեր պարտքը անընդհատ եւ մշտապես մնալու է կիսատ։ Ես կրկնում եմ, ամենահեշտ բանը այս օրերին գալ, գլուխ խոնարել, այսպես ցավակցական խոսքեր ասել, ափսոսանքի խոսքեր ասել, բայց մենք բոլորս պիտի հասկանանք, որ մենք պարտք ունենք բոլոր այն երիտասարդների արչև, ովքեր անմեղ զոհերի արչև, ովքեր զոհվեցին մարտի 1-ին իրենց գաղափարների, իրենց սկզբունքների համար մեր երկրում մարտի 1 չպիտի լիներ եւ ամենամեծ հարգանքի տուրքը իրենց բոլորի հիշատակի արչև կլինի այն, որ այլևս երբեք մեր երկրում նման ողբերգական դեպքեր եւ իրադարձություններ չլինեն։ Իսկ ինչ է պետք դրա համար։ Դրա համար պետք է, որ ես եթե հիմա նորից խոսեմ ազատ եւ արդար ընտրությունների մասին, սա ուղղակիորեն այո կապված է հենց նաև մարտի 1-յան ողբերգության հետ։ Մեր երկրում պիտի տեղի ունենան ազատ եւ արդար ընտրություններ։ Դա կլինի ամենամեծ հարգանքի տուրքը։ Ես ասել եմ, թե մարտի 1-ի զոհերի հիշատակի արչև, թե անցած տարի ապրիլի 2-ին զոհված մեր հերոս տղաների հիշատակի արչև։ Մենք պիտի կարողանանք ձևավորել այնպիսի լեգիտիմ իշխանություն, որը իր թիկունքում ունենա վստահություն, որովհետեւ իր թիկունքում վստահություն ունեցող իշխանության պարագայում այսպիսի ողբերգական իրադարձություններ հնարավոր չեն։ Թերևս այսքանը, կրկնում եմ, շատ հեշտ է այսօր հուզումնալից խոսքեր ասել, բայց կրկնում եմ, դրանով ես նախ չեմ կարծում, որ որևէ կուսակցություն այս օրը փորձում է շահարկել, որովհետև ես կարծում եմ բոլոր կուսակցությունները, թե անցած տարի այսօրը, թե դրան նախանցյալ տարի այսօրը եղել են այստեղ, իրենց հարգանքի տուրքը մատուցել են եւ ես որևէ կուսակցության ձեզ էլ խորհուրդ չէի տա այսօրը կապել նախընտրական գործընթացի հետ եւ ասել, որ որևէ քաղաքական ուժ շահարկում է։ Ես անցած տարի էլ այստեղ այսօրը, երբ որ Բարգավաճ Հայաստանը եկել է հարգանքի իր խոնարհումը մատուցելու, տեսել եմ բազմաթիվ քաղաքական ուժերի եւ այսօր էլ վստահաբար եղել են եւ կլինեն։ Կրկնում եմ, մենք մի պարտք ունենք, որպեսզի մեր երկրում այլևս երբեք նման ողբերգություններ չլինեն։ Իսկ դրա համար անհրաժեշտ է, որ մենք ժողովենք մեր կամքը, բոլոր քաղաքական ուժերը ունենանք այնպիսի իշխանություն, որի համար առաջին տեղում լինի մարդու իրավունքը, որի համար առաջին տեղում լինի խոսքի, խղճի եւ սկզբունքի ազատությունը։ Եվ երբ որ այսօր շատ են խոսում նաև իշխանության տարբեր ներկայացուցիչներ, որ մեր համար առանցքում մարդն է, անկեղծ ասած, թույլ տվեք այսօր, գոնե այսօր այդ հայտարարություններին չհավատալ։ Աստված տա, իրականում այդպես լինի։ Զորաբյան, որպես հանրապետականի նախկին կոալիցիոն գործընկեր, արդյոք այդ հարցը դրել եք ձեր կոալիցիոն նախկին, գործընկերոջ առաջ բացահայտման առումով եւ արդյոք Ծառուկյան դաշինքի նախընտրական ծրագրի մեջ կլինի մարտի 1-ին։ Գիտեք, ես չեմ կարծում, որ նախընտրական ծրագրերում պիտի մենք խոսենք միայն նախընտրական ծրագրերում, ծրագրից բուկլետի մեջ, բուկլետի լեզվով մենք պիտի խոսենք մարտի 1-ի իրական պատասխանատուների բացահայտման մասին։ Դա չպիտի լինի թեզ ներառված նախընտրական ծրագրում, դա պիտի լինի մեր ամենօրյա օրակարգում։ Ինչ վերաբերում է կոալիցիոն գործընկերների հետ խոսել ենք թե չէ, ես կարծում եմ այս հարցը Բարգավաճ Հայաստանի եւ բոլոր քաղաքական ուժերի օրակարգում կա այնքան ժամանակ, քանի դեռ մեր հանրության եւ նաեւ զոհերի հարազատների մոտ կա մեկ հարց. ինչու մեր երկրում հնարավոր եղավ նման ողբերգություն։ 3 կուսակցության գրասենյակում ես հանդիպել եմ զոհերի հարազատներից մի քանիսի ծնողների հետ։ Գիտեք, իրենք չեն ակնկալում խոնարհում, իրենք չեն ակնկալում գեղեցիկ եւ հուզումնաթաթախ խոսքեր։ Իրենք մեկ բան են ակնկալում, որպիսի բացահայտվի ճշմարտությունը, մեկ իրական մեղավորները ստանան պատիժը եւ որ ամենակարևորն է, ինձ շատ հուզեց երեք նաեւ
Սամվելի զոհված Սամվելի հոր հետ էի խոսում, իրենց համար ամենակարևորը, որպեսզի մենք քաղաքական ուժերով կարողանանք ձևավորել այնպիսի իշխանություն, որպեսզի մարտի մեկ էր մեր երկրում այլևս երբեք չլինեն։ Շնորհակալություն։ Պատասխանատուն նրանք են, ովքեր թույլ տվեցին, որ մեր երկրում լինի մարտի մեկ